կառավարության ընթացքում, այս փուլում, եթե դասընթացներ է կազմակերպում անգլերենի կամ ինչ-որ ուրիշ հայտարարություններ է անում, կրկին էլի այն զանգվածի համար է, որը կարող է պոտենցիալ ընտրող լինել։ Այստեղ իրավական գնահատականի հարց կարող է առաջանալ, թե այստեղ ասոցացվելու խնդիր չկա առհասարակ, դուք չեք տեսնում խնդիր, որ այդ հիմնադրամը ասոցացվում է կոնկրետ քաղաքական ուժի եւ ղեկավարի հետ նրա։ Տեսեք, ես այս բանին նման գնահատականներ կխուսափեմ տալ, որովհետեւ կոնկրետ ձեր ասած դեպքով մենք հաղորդում Հակակոռուպցիոն կոմիտեում չունենք այս բանին, բայց վաղը մյուս օր եթե ունենանք հաղորդում եւ եթե հիմա ես ձեր հարցին պատասխանեմ ու ասեմ իրավական առումով ստե ունենք բարեգործության արգելքը խախտելու հանցակազմ կամ չունենք, դրանով ես ինձ կանխորոշում եմ, որպեսզի հետագայում իրավական պրոցեսներում համապատասխան ճիշտ իրավական որոշում գնահատական տրվի։ Եթե մենք ունենանք ձեր ասած դեպքով հաղորդում կամ ունենանք ստուգողական գործողություններ, մենք դրանով կկայացնենք համապատասխան դատավարական որոշում եւ հանրությունը կիրազեկվի պատշաճ։ Պարոն Նահապետյան, Հիմա ասում եք գրառում կա, դուք դա չեք տեսնում, դրանով ինչու չեք զբաղվում, դա խնդիր է թե ոչ։ Խնդրում եմ թողեք վերջացնի հարցերը, հետագայում ձեր հարցերը կտակ։ Եվ ուզում եմ մի օրինակ էլ հարցնեի մարզպետը, Սյունիքի մարզպետը, օրինակ որոշում է ստորագրել փետրվարի 9-ին, երբ որ արդեն այդ կարգավորումները գործել են, եւ այդ որոշմամբ գումար է բաժանվել քաղաքացիներին, ովքեր աջակցության համար դիմել են մարզպետարանին։ Այս փուլում անկախ նրանից համայնքի ղեկավարը իշխանական թիմից է կոնկրետ կամ կուսակցական է թե ոչ, անկախ այս հանգամանքից համայնքի ղեկավարները իրենց գործողություններում որոշակի արգելքներ եւ զսպող գործողություններ պետք է իրենց քայլերը ենթադրեն, թե այսինքն դուք ոնց եք այդ սահմանը հասկանալու, օրինակ այս գումարի բաժանումը կարելի էր եւ որևէ բան չի ենթադրելու կոնկրետ մի ուժի համար, թե ոչ, ոնց եք վարվելու, կոնկրետ այս օրինակում ինչ որ խնդիր տեսնում եք, թե այստեղ էլ հաղորդում չեք ստացել։ Կոնկրետ այս օրինակով մենք ունենք ստուգողական գործողություն հակակոռուպցիոն կոմիտեում եւ ստուգում ենք, թե այ տվյալ պաշտոնատար անձը կուսակցության անդամ է հանդիսանում, չի հանդիսանում, այդ գումարը պաշտվել է համապատասխան դիմումների հիման վրա քաղաքացիների, թե ոչ, ինչ նպատակ է հետապնդել այդ գումարի պաշտումը, երբ որ ավարտական ունենանք, արդեն ստուգողական գործողություններ ունենանք ավարտական process, այդ դրա մասին նորից եմ ասում, հանրությունը կիրազեկվի կոնկրետ ձեր ասած դեպքում։ Իսկ թե սահմանը ինչպես ենք որոշում, հա, իրավական առումով սահմանը որոշում ենք յուրաքանչյուր դեպքում առանձին, կախված տվյալ դեպքի հանգամանքներից։ Հիմա ես չեմ կարող կանխորոշել եւ նշել, թե որ դեպքում մենք կորագենք բարեգործության արգելքը խախտելու հանցակազմով, իսկ որ դեպքում չենք որագի։ Եթե չորագենք, եթե մենք վարույթ չնախաձեռնենք, մանրամասն կնշվի վարույթ չնախաձեռնելու արձանագրության մեջ պատճառները եւ այդ մասով նաեւ հանրությունը կիրազեկվի։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, թե եթե ընդդիմադիր է, եթե ոչ, ապա կարող եմ կոնկրետ դեպք նկարագրել, երբ որ բարեգործության արգելքը խախտելու հանցակազմով մենք նախորդ էջմիածնի ընտրություններում, այո, հիշում ենք մեր գործընկերներից Լիան Սարգսյան, տեսանյութեր հրապարակել։ Չէ, դեպքն եմ ուզում տեսնել։ Դե թողեք վերջացնեմ, ես դեպքը հիշացնեմ, դուք մնացածը, հա։ Երբ կվերջացնի։ Հիմա եթե փոխադարձ հարգանքի մթնոլորտում շարունակելու ենք հարցազրույցը, շարունակենք, եթե չէ, ես թողեմ գնամ, դուք ձեր հարցադրումները արեք։ Չեք պատասխանում։ Սպասեք, ես նախորդ հարցի պատասխանը տամ, հետո ձեզ լսեմ, հա։